աղոթենք միասին, հանուն հոր և որդվո և հոգուին սրբո, ամեն։ Օրհնյալ ես, Դեր Աստված, մեր Փրկիչը, որ ամեն ժամանակ մեզի հետ ես և երբեք կուցերքետ չես ցկերզանոնք, որ հավատքով և ճշմարտությամբ քեզի գաղութեն։ Գաղաչենք և գխնդրենք քեզ մե, Դեր, կու ձարաներիդ ճամպորդագից եղիր, կու հսկողությամբդ բահելով խաղաղության մեջ, և առաջնորդե մեզի խաղաղությամբ և ուրախությամբ նորեն հասնելու մեր բնակարանները, մեր Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով, որում գվայել է փառքը, իշխանությունն ու պատիվը հավիտյանս, ամեն։ Դեր, Տուն, որ գործնես քեզ օրհնապանողները, և կսրբես քեզի վստահողները, փրկե քու ժողովուրդդ, օրհնե քու ժառանգությունդ, քու եկեղեցիդ ամբողջ պահե։ Սրբե անոնք, որոնք սիրով հոժարեցան քու դունդ վայելուչ պահել։ Փառավորե մեզ աստվածային քու զորությամբդ, և մի լքեր քեզի ապավինողներս։ Քու խաղաղությունդ բարգևե ամբողջ աշխարհին, եկեղեցիներուն, կահանաներուն, քրիստոնյա ղեկավարներուն, հայոց ազգի հայրապետության ու հանրապետության, մեր բանակին և մեր ամբողջ ժողովրդին, որովհետև բոլոր բարի բաները և բոլոր գադարյալ բարգևները երգինք են քեզ մեկ ու կան, ով Հայր, որ լույսի արարիչն ես, և քեզի գվայել է բարգը, իշխանությունն ու պատիվը, հավիտյանս հավիտենից։ Դեր Աստված, մեր Փրկիչը, որ ողորմած ես և գտած, համբերադար և արադակութ, և գմեղքնաս մարդոց վրա բերելու բադիժը անոնց չարիքներուն, Տուն, որ մեղավորին մահը չես կամենար, այլ գուզես, որ անիկա իր չար ընտածքեն դառնա և բրգվի, քու արատ ողորմությամբդ, Դեր, մխիթարե մեզ քու արարածներդ, քու ձարաներդ, և ապաշխարության արիդ դուր մեզի, հաշտվե մեզի հետ, ով մարդասեր, և մեզ վերստին քու սուրբ եկեղեցիդ անդամը դարձուր, որպեսի հոգիով առողջացած, խոստովանությամբ և ապաշխարությամբ մտնենք քու սուրբ եկեղեցիդ, և ժողովրդիդ հետ միասին օրհնություն և փառք տանք քեզի, հորդ, որդիդ և սուրբ հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Տուն, որ մեր դգար բնության փորձառությունը ունեցար, ով մեր կահանայաբեդ Հիսուս, քեզի գնայինք, Տուն, որ մեզի համար մեղքի պատարագ եղար, որպեսի մենք քեզի համար արդարը լանք, Տուն, որ մեզի համար երկրավոր եղար, որպեսի մենք քեզի համար երկնավորը լանք, Տուն, որ մեզի համար հաց եղար, որպեսի մենք քեզ ճաշակելով սրբվինք, դուր վիշտերով լեցուն քու մարմինդ, որպեսի բոլոր սիրդերը քեզ ճաշակեն և սրբվին, մադրվագե վդագի պես գատգտող քու ամեղ արյունդ, որպեսի մարդիկ ամեղությամբ հագենան, երկարե փրկարար խաչդ այս աշխարհի ձողում մեջ լողացողներուս, մեզ վեր դեպի քեզ բարձրացնելու։ Շնորհքի գարոտ ենք Դեր, սպրե, հոգնած ենք մեղանչել է, կավե, խավարի մեջ կխարխապինք, ճարակայտ է, մեր հավատքեն դաբալած ենք, հաստադե, Տուն ես հույսը, Տուն ես լույսը, Տուն ես կյանքը, Տուն ես կավությունը, Տուն ինքդ ես անմահությունը, քեզի կսպասենք քու շնորհքիդ կրկնածներս,
Կեզ մե պրգություն ստանալու գարոդ ենք, կում արմնիտ միացացներս, կեզ իպրև կավիչ կհանա ունինք, մենք կու արույնովըդ կնված ոդըդ։ Նայե պոլորիս, ըսպոպե մեր դարագուսանքները կու պրգակորզությամպըդ, հանտարդեցուր մեր խրովությունները կու խաղաղությամպըդ, հանգստացուր մեր հոգնած հոգիները կու օտևաններուդ մեջ, ուրդուն կացիր ով դեր, և նույնը մեզի խոստացար, և արժանացուր մեզ կեզի պատկանողներս, որ պարավորենք կեզ հորը և սուր հոգին էդ միասին, Հավիդյանս ամեն։ Դեր, իմաստությանդ լույսը ձակե, և հոգիի չնորդները տապե մեր խավարած հոգիի մեջ, և մեր մտքի մեջ տրոշմե աստղածային երգյուղըդ, և չեր մեր անտությունը, որբեսի արժանի գերբով գարտանք աստղածաշունչ գումատիանըդ, բարեբաշտ հավաքով ու հարկանքով, և հոժար սրդով ու սիրով ականջ դնենք անոր մեջ պարունակված բոլոր խոսքերուն։ Դուր մեզի նաև շնորհքը, աներկմիտ հավատքով հավատալու և ընդունելու անուր մեջ փոխանտակված ճշմարտությունը, որբեսի անխաղթ հույսով աբավինինք խոստացված բարիքներուն և հավիտենական կյանքին, Սուրբ Հոգի շնորհքով, ամեն։